Բարի երեկո։ Կայուն եւ կանխատեսելի բյուջե տնտեսության ոլորտում արտոնություններ եւ սահմանափակումներ տարածքների համաչափ զարգացում։ Սրանք եւ ոչ միայն գործառույթներ են, որոնք ավանդաբար ակնկալում են կառավարությունից, սակայն այս հարցում իր դերն ունի նաեւ խորհրդարանը։ Բնականաբար ակնկալիքներն ավելի մեծ են մշտական հիմունքներով գործող ազգային ժողովից։ Ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի առաջնահերթությունների մասին է պատմելու միջանկյալ տեսանյութը։ Բյուջետային օրենսդրություն, պետական բյուջե, փոխառություններ, վարկեր, դրամ եւ դրամաշրջանառություն, ներքին եւ օտարերկրյա ներդրումներ, տնտեսության պետական կարգավորում, սեփականաշնորհում, շուկայական ենթակառուցվածքներ, բանկային համակարգ, ֆինանսավարկային կազմակերպություններ, տարածքային զարգացում, ձեռնարկատիրական գործունեություն, պետական գույքի կառավարում, արտաքին տնտեսական կապեր, ֆինանսական եւ տնտեսական բնույթի միջազգային պայմանագրեր։ Այս ընդգրկում ոլորտները խորհրդարանում գտնվում են ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի լիազորությունների տիրույթում։ Հանձնաժողովը Ռուսլան Իսրայելյանն է նախագահում հայրենիք խմբակցությունից։ Տեղակալը Արմո Ծատուրյանը, ժողովրդավարություն խմբակցությունն է ներկայացնում, Դավիթ Իշխանյանը դաշնակցություն, Գրիգորի Կասպարյանը հայրենիք, Հայկ Խանոմյանը վերածնունդ խմբակցությունից են։ Ինձ համար հաճել է աշխատել այս հանձնաժողովում, որովհետև կան մարդիկ, ովքեր եղել են օրինակ համայնքի ղեկավար, ովքեր եղել են վարչակազմի ղեկավար, եղել են նախարար, եկել են տնտեսության ոլորտից, այսինքն մարդիկ, որոնք գործնական բավականին մեծ փորձ ունեն, եւ նրանց հետ զրուցելը այդ տարիների աշխատանքը կամ, չգիտեմ, գործնական ինֆորմացիան փոխանակելը, համատելը բավականին օգտակար է հետագա վերլուծությունների եւ այլնի համար։ Հետեւաբար բազմաշերտ խմբակցությունում ավելի հեշտ է աշխատելը, որովհետեւ կան մարդիկ, որոնք հարցի շուրջ տարբեր պատկերացումներ ունեն, եւ այս պատկերացումների մի բերելը ավելի է օգնում հետաքրքիր լուծումներ գտնելու։ Առայժմ մենք ինչքան հանձնաժողովի նիստեր արել ենք, չնայած կան բոլոր կուսակցության անդամները, դժգոհություն մեկը մյուսի նկատմամբ չի եղել, անվստահություն մեկը մյուսի նկատմամբ չի եղել, եւ մենք բոլոր հարցերը քննարկելու ժամանակ էլ կարելի ասել, որ ընդունել ենք, ազգային ժողովին ենք ներկայացրել միաձայն։ Հանձնաժողովականները նույն համերաշխությամբ էլ տարվա ամենածանրաբեռնված շրջանն են առանձնացնում։ Բոլոր դեպքերում պետ բյուջեի հետ են կապված թեմաները։ Նոր բյուջեի նախագծի շուրջ պետք է քննարկումներ կազմակերպվի ու կնդրվի նախորդ տարվա բյուջեի կատարողականի մասին տեղեկատվությունները։ Տարվա կտրվածքով հիմնական աշխատանքը կենտրոնանում է տարեկան ֆինանսական փաստաթղթի, տարեկան պետական բյուջեի վրա կատարվող աշխատանքների վրա։ Այնուհանդերձ այդ փաստաթղթի ընդունումը, որի մեջ նաև իր դերակատարությունն ունի մեր հանձնաժողովը, այն հիմնական ուղեցույցն է, որով որ պայմանավորված է ամբողջ տարվա ֆինանսատնտեսական գործունեությունը, կառավարության ֆինանսատնտեսական գործունեությունը։ Հիմնական ծանրաբեռնվածությունը, առավել ծանրաբեռնվածությունը լինում է բյուջե քննարկման ընդունման ժամանակաշրջանում, եւ համատեղ նիստերն անցկացվում տարբեր հանձնաժողովների հետ եւ տարբեր ոլորտները համակարգող գերատեսչությունների ղեկավարները ներկայացնում են իրենց ոլորտը։ Հետևաբար այդ առումով բյուջեն եւ բյուջեի վերահսկողությունը կարեւոր է։ Բյուջեի ձևավորման ժամանակ յուրաքանչյուր նախարարություն, յուրաքանչյուր գերատեսչություն ընդգրկված են, եւ միաժամանակ յուրաքանչյուր պատգամավոր ունի իրավասություն, լիազորություններ այս կամ այն բանակավարը համապատասխան ոլորտի հետ քննարկելու։ Նույն տրամաբանությամբ էլ թվարկում են հանձնաժողովի առաջնահերթությունները։ Առաջնահերթությունների մասով միակարծությունն առկա է, բնականաբար երկրի գլխավոր ֆինանսատնտեսական փաստաթղթի կազմման եւ իրագործման վերահսկողության մասին է խոսքը, իսկ ահա թվարկված առաջնահերթությունները կյանքի կոչելու համար ունեցած հնարավորությունների հարցում կարծիքները բաժանվում են։ Հանձնաժողովի առաջնահերթ խնդիրները համարում ենք, քանի որ հանձնաժողովին կոչվում է ֆինանսա-բյուջետային տնտեսական կառավարման հանձնաժողով, ֆինանսների ճիշտ բաշխումը, բյուջեի ճիշտ ձևավորումը, գումարների նպատակային օգտագործումը եւ վերահսկողությունը։ Առաջնահերթ կարևոր քայլերը, որ կարևորում եմ, բյուջետային վերահսկողությունն է։ Ցավոք ներկայիս օրենսդրությունը թույլ չտալիս
ոչ միայն հանձնաժողովին, այլ ընդհանրապես ազգային ժողովին, պատգամավորներին առավել արդյունավետ վերահսկողություն իրականացնել բյուջետային համակարգի, բյուջեի կատարման վերաբերյալ։ Նոր մոտեցումներ են հարկավոր, դրանց վերաբերյալ արդեն իսկ թե Հայաստանի Հանրապետությունում, թե տարբեր երկրներում գործընթացներ գնում են, խոսքը մասնավորապես վերաբերում է ծրագրային բյուջետավորմանը, եւ հստակ գումարների դիմաց հասարակությունը հասկանում է ինչ տիպի ծառայություններ եւ ինչ տիպի ապրանքներ է ստացել։ Ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի հանձնաժողովի անելիքները միայն պետական բյուջեի հետ կապված թեմաներով չեն սահմանափակվում։ Եթե տարածքային համաչափ զարգացման հարցում գործնական ակնկալիքները կառավարությունից են, ապա դրա համար օրենսդրական հիմքերի նախապատրաստման հարցում մեծ է խորհրդարանի դերը։ Տարածքների համաչափ զարգացման հասկացողությունը ունի երկու կողմ։ Մեկ իրական ապահովում, այսինքն որքանով մենք ունենք հնարավորություններ իրական ապահովելու նման պայմաններում մեր իրականության մեջ տարածքների համաչափ զարգացումը, մյուս կողմից նաև ֆինանսական միջոցների ուղղվածությունը եւ ուղղորդումը։ Նոմ մասնավորը միշտ էլ ձգտում է իր շահը փնտրելու, այսինքն բնագավառներ կամ ոլորտներ, որտեղ մասնավորը ավելի նպատակահար մարա գտնում իր ներդրումները իրականացնել Ստեփանակերտում, քան թե շրջաններում։ Շրջաններում այսօր ադրությամբ ովքեր են իրականացնում ներդրումներ, հիմնականում այն մարդիկ, որոնք հողի հետ աշխատելու սեր ունեն, ովքեր ցանկություն ունեն հողի հետ աշխատելու, ասենք մեկ կառուցումա անաստահապահական ֆերմա, մեկը հիմնադրումա այգիներ եւ այլն եւ այլն։ Հիմնականում շրջանների մասով կա համաչափ զարգացման միտում եւ կա համաչափ զարգացման նպատակով ներդրումների ծավալի երաշխավորություն։ Իհարկե առիթ ունեցել եմ տարբեր երկրներում լինելով հանդերձ, նաեւ ուղղակիորեն ականատես է լինել, թե ինչ է նշանակում տարածքների համաչափ զարգացումը։ Չեմ ուզենա այլ երկրներից օրինակ վերել, թեկուզև մեր նման փոքր տարածք ունեցող Կիպրոսի օրինակը, թեկուզև այդ երկիրը ամբողջապես կենտրոնացված է ቱրիզմի ոլորտի վրա, բայց այնուհանդերձ այդ երկրում տարածքային համաչափ զարգացումը այնպեսի ակնառու մի օրինակ է, որը որ կարելի է դարձնել օրինակելի եւ պարզապես որպես մոդել օգտագործել։ Նաև արտաքին տնտեսական կապերի ընդլայնումն է հանձնաժողովի լիազորությունների շրջանակում, խոստովանում են լիազորությունները կան, սակայն դրանք գործնականում կյանքի կոչելը բավական դժվար է, գնահատում են ազգային ժողովում օրենսդիր տարբեր մարմինների կամ երկրների հետ բարեկամության խմբերի առկայության փաստը, այդ բարեկամությունը տնտեսական բաղադրիչներ ավելացնելու խնդիրն է ուրվագծվում։ Հանձնաժողովը իրականում մասնագիտական, այսպես ասած, կառույց է, որտեղ քննարկվում են տվյալ ոլորտին վերաբերող օրինագծել, այդ թվում արտաքին տնտեսական, եթե այդպեսիկ լինեն։ Իսկ իրականում ավելի ուրիշ գործիքներ կան աշխատելու կամ ուրիշ ֆորմատ ձևաչափեր կան աշխատելու արտաքին տնտեսական դաշտում։ Մեկ թե բարեկամության խմբերն են, թե տարբեր խմբակցություններն են իրենց ունեցած արտաքին կապերով եւ այլն։ Այս առումով իրոք շատ հաճախ մեզ համար բարեկամության խմբերը ավելի շատ ֆորմալ կամ զուտ փոխադարձ ճանաչողական նշանակություն են ունեցել, այնինչ պետք է հստակ աստիճանաբար փորձենք վերածել նաեւ ինչ որ ձևաչափերի, որը թույլ կտա օրինակ Ֆրանսիայի, չգիտեմ, Լիտվայի կամ Եվրամիության հետ համագործակցության շրջանակներում կամ պատվիրակություններ այդ ժամանակ ընդգրկել նաև գործարարների, գործարարաշխարհի ներկայացուցիչների տնտեսական կապերը զարգացնելու համար։ Դավիթ Իշխանյանը հարցը երկու կողմից է դիտարկում. նախ պետք է Արցախում ներդրումներ կատարելու գրավչությունը մեծացնել եւ զուգահեռ ապահովել վստահության մթնոլորտ, որը հաճախ օտարերկրագործարարի համար Արցախ գալու գլխավոր պայմանն է դառնում։ Արտաքին կապերի ապահովման եւ արտաքին ֆինանսատնտեսական միջոցների ներգրավման ուղղությամբ կարեւոր է դիտակցել երկու հանգամանք։ Նախ օրենսդրական դաշտի ապահովման խնդիրները,
եւ երկրորդը այդ հնարավորությունների օգտագործումը։ Այն որ օրենսդրական դաշտը մեր Բավարիա է, որպեսզի օտարերկրյա ներդրումներ ապահովի եւ օտարերկրյա կապիտալի ներգրավվածությունը համապատասխան համապատասխանաբար ներգրավի տնտեսության տարբեր ճյուղերում ակնհայտ վարկայում։ Մյուս կողմից, բայց կարևոր է նաև այն վստահության մթնոլորտի ստեղծումը եւ այն վստահության չափորոշիչը, որը որ էական է որևէ կապիտալի ներգրավման համար։ Տվյալ պարագայում ես կարող եմ ասել, որ երկուստեք մենք ունենք այդ բավարար պայմանները։ Առաջնահերթը, սակայն, ոչ թե օտարերկրյա ներդրումների ներգրավումն է համարում, այլ Սփյուռքում ունեցած ներուժի արդյունավետ օգտագործումը։ Այս դեպքում արդեն դեպի Արցախ ներդրումների հոսքը խոչընդոտող ամենասուր հարցը Արցախի միջազգայինորեն ճանաչված չլինելու փաստը դեռ չի խաղա։ Մենք ունենք բավականաչափ լուրջ կարողություններ, խոսքս նյութական կարողությունների մասին չէ, Սփյուռքում ունենք բավականին լուրջ կարողություններ, դա կլինի նյութական, մտավոր, դա կլինի գործարարշրջանակների փորձի, որոնց ներգրավումը եւ օգտագործումը մեր համար խիստ անհրաժեշտություն է եւ կարծում եմ մենք օգտվում ենք այդ ընդհանուր հնարավորություններից շատ նվազ չափով։ Թեմայի շուրջ այսօր զրուցելու ենք ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Ռուսլան Իսրայելյանի հետ։ Բարի երեք ու պարոն Իսրայելյան, շնորհակալություն զրույցի հրավերը ընդունելու համար։ Ցանկանում ենք ունենալ ավելի գրավիչ ներդրումային միջավայր, համաչափ զարգացում բոլոր շրջաններում, շարքը կարող ենք շարունակել, եւ ցանկությունների այս շարքի մի զգալի մասը նաեւ ազգային ժողովին է հասցեագրվում, կա արդյոք դրան հասնելու համապատասխան գործիքակազմը։ Նաեւ Ղարաբաղի Հանրապետության կառավարության տնտեսական զարգացման պլան ծրագրերը ուղղված են երկրի համաչափ զարգացմանը։ Բնականաբար այդ գործընթացում ազգային ժողովը, հանձնես մեր հանձնաժողովը պետք է ունենա աշխատանքի իր բաժինը, որովհետև համաչափ տնտեսական զարգացում ապահովելու համար անհրաժեշտ է ունենալ համապատասխան օրենքներ։ Եվ այդ գործիքակազմը, մեր հանձնաժողովի գործիքակազմը հենց դա է, որ տնտեսության զարգացման համար կատարելա գործի օրենսդրությունը, որպեսզի այդ զարգացումը ապահովի։ Որոնք են ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի առաջնահերթությունները, նաև ձեր թվարկած հարցերը ինդիկատի առնելով։ Լուրը համաձայնության 84-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի հանձնաժողովները կոչված են օրենքների նախագծերը, ակտերը եւ այլ հարցեր քննարկել եւ դրանց մասին իզրակացություն ներկայացնել ազգային ժողով։ Այսքան այսպես ասենք, նախատեսված է, իսկ իրականության մեջ որոնք են այն հիմնական խնդիրները, որ դրված են հանձնաժողովի առջև։ Հանձնաժողովը ունի իր գործառույթները, որի ոլորտները, որի շուրջ կատարում ենք մեր աշխատանքները, դա բյուջետային համակարգն է, դա պետական բյուջեն է, դա վարկային, հարկային, տուրքեր, վճարներ, ձեռնարկատիրություն, սեփական աշնորհում, արտաքին և ներքին ներդրումային ոլորտ, ֆինանսական տնտեսական բնույթի հարցերի վերաբերյալ պայմանագրեր։ Ձեր գործընկերներից մեկը զրույցի ընթացքում նշեց, որ առկա օրենսդրական դաշտը ոչ միայն ֆինանսա-բյուջետային հանձնաժողովին, այլև օրենսդիր մարմին ընդհանրապես հնարավորություն չի տալիս ամբողջովին վերահսկել բյուջետային գործընթացը։ Համակարծիք եք։ Եթե ես իմ գործընկերոջ հետ մասնակիորեն կհամաձայնվեմ, իրականում այսօր ազգային ժողովը չունի այն լիակատար վերահսկողության ֆունկցիան, որը որ անհրաժեշտ է նամանավանդ որոնցել ենք մշտական գործնեության, դրա համար այսօրվա գործող համադրության շրջանակներում ունի ազգային ժողովը այդ վերահսկողությունը։ Իհարկե կարելի այդ հարցին վերադառնալ ապագայում, մենք սպասում ենք համանդրական բարեփոխումներ եւ ինձ թվում է, որ կարելի այդ բարեփոխումների ընթացքում վերադառնալ այդ հարցին ազգային ժողովին լիակատար վերահսկողությունը վերադառնալու հետ կապված։ Նաեւ նախորդ խորհրդարանում էիք, ի տարբերություն նախորդի, այսօրվա խորհրդարանը գործում է մշտական հիմունքներով, աշխատանքային ռեժիմից բացի ինչ որ բան փոխվել է։ Իհարկե փոխվել է, այսօր իմ կարծիքով մեր պատգամավորները ավելի մեծ պատասխանատվության են վերաբերում իրենց աշխատանքին, որովհետև մեր գործունեությունից է կախված այսօր երկրի զարգացումը։ Հանձնաժողովի կազմի մասին խոսենք, շարժումից բացի մյուս բոլոր խմբակցությունները փաստորեն ներկայացուցիչ ունեն հանձնաժողովում, այդ
բազմակուսակցական ներկայացվածությունը ավելի շատ օգնում է հանձնաժողովի աշխատանքներին, թե խանգարում։ Մենք մեր աշխատանքային պրոցեսում գործնական ընթացքում ոչ մի խնդիրներ չենք հանդիպում։ Իհարկե քաղաքական կուսակցությունների բոլորի խնդիրը, բոլոր քաղաքական կուսակցությունների խնդիրը դա երկրի համաչափ զարգացումն է, բայց ուղղակի մոտեցումներն են տարբեր։ Եվ այդ բազմակուսակցական լինելը մեր հանձնաժողովի կազմի մեզ չի խանգարում, որպեսզի հանձնաժողովի նիստերում անցկացնենք բուրն քննարկումներ ներկայացված նախագծերի վերաբերյալ և համապատասխան եզրակացություններ ներկայացնենք ազգային ժողովին։ Ուղղակի կշեշտեմ, որ այս ժամանակահատվածում 6-րդ գումարման 2 նստաշրջանների ընթացքում մեր հանձնաժողովում չի եղել մի դեպք, որ որևէ նախագիծ ներկայացվի և քննարկումների արդյունքում չստանա միաձայն որոշում տվյալ նախագիծը ազգային ժողովին դրական եզրակացության ներկայացնելու համար։ Բազմազանությանը մեկ այլ տեսանկյունից մոտենանք, ձեր հանձնաժողովի անդամներից շատերը տնտեսագետ չեն մասնագիտությամբ։ Ինձ թվում է, թե պրոֆեսիոնալ խորհրդարան նշանակում է, որ գոնե հիմնականում տնտեսական հարցերի հետ աշխատելու է տնտեսագետը, քաղաքական հարցերի հետ աշխատելու է քաղաքագետը և այսպես շարունակ։ Պատգամավորական կազմը կվոտավորված չէ ըստ մասնագիտությունների և դժվար է պատկերացնել, որ կարող է ազգային ժողովի ընտրությունների արդյունքում ունենալ մի պատգամավորական կազմ, որտեղ ներկայացված են բոլոր մասնագիտության տեր պատգամավորներ։ Բայց նորից կասեմ, որ դա չի խանգարում, որպեսզի հանձնաժողովի աշխատանքները ընթանան իրենց բնական ուղով, որովհետև այսօր մեր հանձնաժողովի անդամները հիմնականում կյանքի և պրակտիկ աշխատանքի մեծ փորձ ունեցող պատգամավորներ են, իսկ երիտասարդ պատգամավորները, որոնք այդ աշխատանքային փորձը չունեն, ամեն դեպս ակտիվ պատգամավորներ են, և մենք խնդիրներ չենք ունենում այս կամ այն նախագծի վերաբերյալ համապատասխան որոշում կայացնելու արդյունքում։ Գործադիրի հետ համագործակցության փորձից խոսենք, կառավարությունից օրենսդրական նախաձեռնությունների զգալի հատվածը հենց ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի հանձնաժողովը վնասնում, արդյոք ամեն ինչ այնքան հեշտ ու հանգիստ է ընթանում, ինչպես շատերիս թվում է քվեարկության ժամանակ արդեն։ Գիտեք, ինչպես դուք, այնպես էլ հեռուստադիտողը ազգային ժողովի գործունեությունը տեսնում է վերջին պահերին, այսինքն այն դեպքում, երբ արդեն անցնում է քվեարկություն համապատասխան օրենքի շրջանակում, բայց քանի որ հանձնաժողովների դերը կայանում է նրանում, որ այդ նախագծերը նախնական քննարկում անցնի հանձնաժողովների և նոր եզրակացությամբ ներկայացվի ազգային ժողովին, այլ հիմնական աշխատանքը կատարվում այդտեղ։ Թող այդպեսի թյուր կարծիք չլինի, որ ազգային ժողովում ամեն ինչը անցնում է հարթ ու հանգիստ։ Ես ներկայացնում հայրենիք խմբակցությունը, ազատ հայրենիք կուսակցության ղեկավարը դա երկրի վարչապետն է, որը մեր կուսակցության նախագահն է, բայց դա ոչ մի առիթ չի տալիս, որպեսզի ինչ-որ կառավարության ներկայացրած ցանկացած որոշում այնպես հեշտ ու հանգիստ անցնի։ Ցանկացած նախագիծ, երբ ներկայացում է կառավարության կողմից, ներկայացում է ազգային ժողով, կառավարության կողմից նշանակում է լիազոր անձ, ինչպես կանոն դա լինում են անձինք, որոնք տվյալ ներկայացված նախագծի ոլորտի պատասխանատուներն են։ Այդ անձը գալիս ներկայացնում է այդ նախագիծը, պարտադիր պետք է հիմնավորի ինչի համար է անհրաժեշտ այդ փոփոխությունը կամ այդ օրենքի ընդունումը, և այդպիսի կարծիք չլինի, որ այնտեղ ամեն ինչ հեշտ ու հանգիստ է անցնում։ Դա անցնում է բուրն քննարկումների արդյունքում, հազարում մի հարց, հազարում մի պատասխան, վերջապես այդ հիմնավորների հետ ներկայացում են տեղեկանքներ, դրանից բացի ներկայացում ազգային ժողովի աշխատակազմի փորձագիտական ծառայության եզրակացությունը, և միայն այդպիսի քննարկումների, լուրջ քննարկումների արդյունքում է որոշում կայացում տվյալ նախագիծը, ինչ եզրակացությամբ ներկայացվի ազգային ժողովին։ Արդեն ավելի քան կես տարի է մշտական հիմունքներով գործող խորհրդարան ունենք, հանձնաժողովը այս ընթացքում ինչ որ գործ հասցրել է, անելի վերջը, որքան որ հանձնաժողովականներին հետաքրքիր է, թե բյուջեն այս կամ այն ծախսը ինչպես է կատարվել, այնպես էլ ընտրողներին հավանաբար հետաքրքիր է, թե իրենց ընտրյալները ինչ են արել այս ընթացքում։ Քանի որ ազգային ժողովը 6-րդ գումարման ազգային ժողովը նոր է ընտրվել, մի տարին դեռ չկա, բայց այդ ժամանակահատվածում մեր
հանձնաժողովը հասցրել է կատարել բավականին աշխատանք, անց են կացրել 10 հանձնաժողովի նիստ, որի ընթացքում համապատասխան եզրակացությունն է տրվել 20 օրենքների նախագծերի։ Դա իմ կարծիքով այսօրվա գործող ազգային ժողովի հանձնաժողովներից ամենածանրալի բեռնած հանձնաժողովը մեր հանձնաժողովն է։ Նաև պատգամավորական նախաձեռնությունների մասին կարող ենք խոսել։ Ունեցել ենք նաև պատգամավորական նախաձեռնություններ, այդ թվում հարցեր, որոնք քննարկվել են մեր հանձնաժողովում, կասեի, որ այդ նախաձեռնությունը մեր ոլորտի հետ կապված է իմ կողմից։ Եթե չեմ սխալվում, հաշվապահական հաշվարման հետ կապված էր նախաձեռնությունը։ Աուդիտորական ստուգումների հետ կապված, որ դրական եզրակացության մտել ազգային ժողով եւ այդ օրենքի փոփոխությունը անցել ազգային ժողովում, քվարկել է դրական։ Արցախում բոլորը ստիպված են ոչ միայն զինվոր լինել, այլ նաև մի փոքր դիվանագետ, այսինքն Արցախը բոլոր հնարավոր տարբերակներով ներկայացնելու խնդիր ունենք։ Այդ մասով պատասխանատվության ինչ բաժին ունի հանձնաժողովը։ Գիտեք, ես նշեցի, որ մեր հանձնաժողովի գործառույթների մեջ մտնում նաև ֆինանսական եւ տնտեսական միջազգային բնույթի հարցերի վերաբերող պայմանագրեր, այսօր Արցախին ճանաչելիություն բերելու համար մեր գործառույթների մեջ առայժմ չկա այնպիսի բան, այսինքն ես ին պրակտիկայում չեմ հիշում չեղել, որ մենք ինչ-որ միջազգային պայմանագիր վավերացնենք ֆինանսական կամ տնտեսական բնույթի, այդպիսինը չկա, չեղել։ Պարզապես մեր հանձնաժողովի դերը կայանում է նրանում, ճանաչելիության առումով, որ մենք ընդունենք այնպիսի օրենքներ, կատարելագործենք գործող օրենքները, որպեսզի մեր երկրում ստեղծենք բաց տնտեսական դաշտ, որը գրավիչ լինի օտարերկրյա ներդրողների համար։ Ազգային ժողով եկել է գործարար միջավայրից և համեմատելու տեղ կունենաք, ասենք, օտարերկրյա ներդրողին ինչը կարող է գրավել Արցախում և ինչը ոչ այնքան։ Օտարերկրյա ներդրողին հիմնականում հետաքրում է հարկային դաշտը։ Այդ մասով կարծես թե մենք մեր դիրքերը լավ են։ Իհարկե, իհարկե, ամեն ինչ նորմալ է այդ տեսակետից և ապագա գործունեության ընթացքում մենք փորձել ենք էլ ավելի համապատասխանեք միջազգային ստանդարտներին, որպեսզի էլ ավելի գրավիչ դառնա։ Հնգամյակի մասին դեռ ոչ, բայց արդեն սկսված 2016-ի ծրագրերի մասին կարծում եմ արժե խոսել, կան կոնկրետ ծրագրեր, նախաձեռնություններ, որոնք հանձնաժողովը նախատեսում է կյանքի կոչել արդեն սկսված տարվա ընթացքում։ Ու խոսքը ամեն տարի կրկնվող ստանդարտ բյուջետային ծրագրերի մասին չէ։ Իհարկե կա, ունենք այդպիսի նախաձեռնության ծրագիր, սակայն ես չէի ուզի հիմա այդ ծրագիրը ներկայացնել, որովհետև դա ժամանակավոր է, ուղղակի կարող եմ ասել, որ այն նախաձեռնությունը, որը որ պատրաստում ենք ներկայացնելու հանձնաժողովին, այնուհետև եզրակացությամբ ազգային ժողովին, դա իմ կարծիքով մեծ արձագանք կգտնի տնտեսվարող սուբյեկտների մոտ դրական առումով, և դա ասեմ, որ դա կլինի 2016 թվականի ընթացքում։ Շնորհակալություն, պարոն Իսրայելյան։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ իրական հատվածի հյուրն էր ազգային ժողովի ֆինանսա-բյուջետային և տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Ռուսլան Իսրայելյանը։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Կհանդիպենք մեկ շաբաթ անց, բարի գիշեր։